այսօրվա եւ այս պահին եթերի իմաստը շատ հստակ է։ Խոսքը ունի ուժ, խոսքը ունի հետևանք, խոսքը ունի բովանդակություն եւ խոսքը իր մեջ գործողություն ունի։ Եւ երբ որ նրանք, ովքեր ասում են ամենաանմեղ բան ձևերով վերադարձի, Ղարաբաղի հայերի վերադարձի իրավունք եւ այլն եւ այլն, Ադրբեջանն էլ իր հերթին ասում, մենք էլ ունենք մարդիկ, որ վերադարձի իրավունք ունեն, դուք էլ գիտեք ինչ անուններով են դա անվանում, ես հիմա չեմ ուզում այդ ամեն ինչը կրկնել։ Մենք պետք է այս միջավայրը հասկանանք, եւ բայց մյուս կողմից մենք պետք է հասկանանք, որ մենք այսօր ֆիքսել ենք եւ ունենք խաղաղություն։ Հետևաբար յուրաքանչյուրը, ոչ մեկ չի խուսափելու այս ընտրությունից, ոչ մեկ։ Եւ նրանք, ովքեր գնալու են ընտրությունների, եւ նրանք, ովքեր չեն գնալու ընտրությունների, եւ նրանք, ովքեր այս մոտիվով են քվեարկելու, եւ նրանք, ովքեր այս մոտիվով չեն քվեարկելու, ոչ մեկ այս ընտրությունից չի խուսափելու։ Ղարաբաղի շարժումը շարունակում ենք, թե չենք շարունակում։ Եթե շարունակում ենք, դա պատերազմ է։ Եթե չենք շարունակում, դա խաղաղությունը, խաղաղությունը ամեն օրվա հետ ուժեղանալու է, եւ անկախությունն է ամեն օրվա հետ ուժեղանալու, ինքնիշխանությունն է ամեն օրվա հետ ուժեղանալու, Հայաստանի Հանրապետությունն է ամեն օրվա հետ ուժեղանալու։ Եվ ես առաջնորդում եմ այս շարժումը։